Բարև բոլորին, ձեզ հետ է Էդգարը և մենք այսօր խաղանք GTA San Andreas աշխարհում выживание, և ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես է Minecraft-ում այս աշխարհը երևում։ Բան, ինչպես տեսնում եք, ես իմ սկինը փոխել եմ։ Եթե ձեզ դուր է գալիս, լայքեր դրեք, եթե չէ, կոմենտարիաներում գրեք, և ես, եթե դուր չի գալիս, ես անպայման կփոխեմ։ Դնենք առաջի դեմքից, ու նայենք, թե ինչպես է այս աշխարհը, դնենք նման է իսկական աշխարհին, թե ոչ։ Այս աշխարհը, եթե ձեզ հետաքրքիր է, կարող եմ ասել, ինչ որտեղից եմ քաշել, կոմենտարիաներում գրեք, ես անպայման գրեմ ձեզ որտեղից եմ քաշել։ Էս, ինչպես տեսնում եք, այն ընկերների տան մոտ է, կենտրոնում, էս իր տունն է, գարաժով։ Ինչպես տեսնում եք, շատ ամեն ինչ շատ նման է։ Մտնենք տուն, տեսնենք ինչ է այնտեղ։ Այստեղ շատ նման է, որ բարձրանում է վերև, այստեղ հանդերձարանն է։ Այստեղ այդքան էլ հետաքրքիր չի։ Մենք նայում ենք նման է այս աշխարհին արդյոք, թե ոչ։ Այստեղ չգիտեմ ինչ է։ Այստեղ սենյակն է իր, այստեղ մի հատ ուրիշ սենյակ էլի։ Էլի սենյակ։ Ու տենց։ Հիմա դուրս գանք, երևի դուրս ու դրսի, արդեն դրսից նայենք, թե ինչն է նման, ինչը ոչ։ Կորա այս տան մեջ այնքան մեծ է։ Այստեղ կուխնյան է, սառնարանը, ինչպես տեսնում եք, շատ գեղեցիկ է ամեն ինչ ու շատ նման։ Հիմա գնանք այս ճանապարհների մոտ։ Այս GTA San Andreas-ը այդքան էլ շատ չեմ խաղացել, բայց համարյա սաղ գիտեմ տեղերը։ Ես չեմ հիշում, էս ինչն է։ Ոնց որ բառ էր, ինչ էր, չեմ հիշում։ Շատ նման է ամեն ինչ ու գեղեցիկ։ Դուրս եկաք արդեն փողոց։ Մի հատ բլոկ քանդենք, որ ցանենք բարձրանանք։ Չի բարձրանում։ Լավ եղավ։ Չի վերցնում։ Լավ։ Ինչպես տեսնում եք, լրիվ աշխարհը դեռ արած չի ու վերջացած չի այս կարտան, բայց ամեն ինչ շատ գեղեցիկ ու սիրուն, գեղեցիկ ու նման է։ Ճանապարհները, ինչպես տեսնում եք, ամեն ինչ արված են շատ գեղեցիկ։ Այս կողքերից քայլելու տեղերը ամեն շատ սիրուն է։ Հիմա մենք գնանք այնտեղ, տեսնենք ինչ կա այնտեղ։ Այս մասերը ես չեմ հիշում, թե ինչ են, որ նայենք, երևի կհիշենք։ Այս են բան, ստայանքն է, խանութների ավտոկայանն է։ Այստեղ փողոցներ են, շատ գեղեցիկ սարքած։ Այստեղ էս կռիշն է խանութի, ինչպես տեսնում եք, շատ ամեն ինչ շատ գեղեցիկ է արած։ Այստեղ պարկուրի տեղեր էլ կան նաև, շատ գեղեցիկ է, շատ լավն է, ինձ շատ դուր է գալիս այսպիսի կարտեքը։ Ու եթե դուք ցանկանում եք ես, որ ավելի շատ այսպիսի վիդեոներ գցեմ, այսպիսի աբզորներ կարտաների, գրեք կոմենտարիաներում, ես անպայման կնկարեմ այսպիսի վիդեո բլոգներ։ Մի խոսքով, այս բասկետբոլի դաշտն է, ով խաղացել է GTA Ինձ թվում է նա կիմանա։ Երկու այսպիսի բասկետբոլի դաշտեր կան, շատ գեղեցիկ է սարքած ապակիներով, խոսքով ինձ շատ դուր է գալիս, ծառերը գեղեցիկ սիրուն սարքած, խոսքով ամեն ինչ շատ գեղեցիկ է, հիմա գնանք այն մոստի մոտ, այնտեղ էլ գնանք, կավարտենք ինձ թվում է։ Ու շատ գեղեցիկ կարտաներ կան, գրեք կոմենտարիաներում, ես անպայման կընտրեմ դրանցից ամենագեղեցիկները և գցեմ իմ կանալում։ Այստեղ այդ փողոցն է։ Ով խաղացել է գտա, ինձ թվում է ամեն ինչ կտենա, որ շատ գեղեցիկ ու նման է արված, ինչը դուր է գալիս։ Հիմա ինձ թվում է կմտնեմ ես այսպես որ թռնենք, ավելի լավ տեսնենք, ինչպես է սարքած աշխարհը։ Խոսքով շատ մեծ ու շատ հիանալի սարքած է, ես շատ գոհ եմ ու այս վիդեոյին, այս կարտային ես շատ լայքեր եմ դրել, շատ գեղեցիկ է։ Եթե ձեզ դուր եկավ այս կարտան, խնդրում եմ լայքեր դրեք և եթե պատպիսկա դեռ չեք տվել, տվեք, ես շատ ուրախ կլինեմ և գրեք կոմենտարիաներում ցանկանում եք ես այսպիսի վիդեոներ էլի անեմ, թե ոչ։ Շնորհակալություն, ցտեսություն։